Պարոն Միքայելյան։ Ես կարոտում եմ արդեն։ Դու այն հներից եք էլի։ Ուզում եք գաք խորհրդարան, պարոն Միքայելյան։ Չեմ ուզում, գալիս եմ։ Հա։ Ձեզ պակասը շատ է զգացվում, վստահ եք, որ կգաք։ Սիգարետը չի կարելի, պարոն։ Ինչ սպասումներ ունեք։ Ես էլ գիտեմ կուրիլկա։ Ինչ համար։ Պարոն Միքայելյան, այսօրվա ընտրություններից ինչ սպասումներ ունեք։ Կանցնեք խորհրդարան, գաք Էսի վարկանիշային է նախ էս ընտրություն, չի։ Կհայտնվեք առաջին 50-յակում։ Որ ընտրենք, հայտնվենք։ Քանի որ վարչության ցուցակում չընտրվեցիք, այս ընտրությունների սպասումներ Ոչինչ, թեթև տար։ Մյուս 50-ին ինչ չափորոշիչով եք ընտրել, ասենք մյուս թեկնածուներին դուք ինչ Դե որոշ նորերին, որոշ մարդկանց նորը որ իրոք արժանիք ունեն եւ այն հին անձանց, որ այդ ճամփա ենք անցել, տարբեր մարդկանց եմ ընտրել։ Կարծում եք ձեր պակասը կա ազգային ժողովում, պարոն Միքայելյան։ Էդի ժողովուրդը կորոշի, ցավը տանեմ։ Պարոն Միքայելյան, Հա։ Սուրեն Պապիկյանը Լավ, մի գնա, մի գնա, մի գնա, մի գնա։ Ինչու չգնամ, սա նորմալ է վերաբերում, քանի որ փորձագետները քննադատեցին, օրինակ ասում են ինչու է պաշտպանական բնագծերը։ Ես չեմ ուզում ասեմ, բայց այդ բնագծերը սարքում է թշնամու աչք առաջ։ Մի էդլի բերեք ամեն ինչի տակ բան դրեք։ Թշնամին չտենում էր դե բնագիծ չէ, դե բաները զենց պաշտպանական շրջաները։ Ասում եք ժողովուրդը կորոշի, պարոն Միքայելյան, ժողովուրդը արդյոք մեծամասնությունը ժողովրդի կտա ձայն։ Ում։ Քաղաքացիական պայմանագրին ձեզ։ Ես չեմ կարծում, որ չտա, չեմ կասկածում տուից։ Օրինակ, ինչու պետք է ժողովուրդը քաղաքացիական Նրա համար, որ դու ինձ հիմա հարց ես տալիս, ասի մի քաղաքական, եկել եք ընտրության եմ եկել, դա շրջանակներն ասի։ Դե կամաց, կամաց կսկսենք հարցազրույցներ տալ։ Համ քաղաքական գործունեություն եք ուզում, Այ մեռնեմ ջանից։ Մասնակցում եք ընտրություններին, համ ասում եք քաղաքական Սիրտը չլեցվի թեթև տալ։ Դե գնացի։ Եկեք բարձրացեք։ Ինձ վերևը վլնեք։ Բարի, ես հաշմանդամ մարդ եմ։ Մենք ձեզ ճանապարհ կտանք։ Ճամփա փակում եք, դու ճամփա տվում եք։ Դե ձեր իշխանությունն է ճանապարհ փակում։ Նստան էй բա, ձեր իշխանություններով լրի բաց է։ Սա կոլոնավայրում ենք։